Ես տարիներ շարունակ դες ոսոր այն տղան եմ, որ զանգում ես, ասենք ասում ես ոնց, ես ոնց ա ֆռում, ասում ես աղբեր ջան, բանը չի, որ մի բան ուզում ես փչացնել, ինձ ասում ես, ես գալի թափով փչացնում եմ, էլի դες խասյա ունեմ։ Ու տես քանի որ լիքը բան փչացնում էի, հետո սկսեցի մեկ-մեկ ինչ որ դեպքերում սարկել, բան ու քանի որ նաև լրագրությամբ եմ զբաղվում, դες մեդիա ոլորտում իմ տեղը լիքը մարդ գիտեր, իմ տեղը, իմ ընկեր Սամվել Մարտիրոսյանի տեղը, բան, դες լիքը մեզ ինչ որ հարցերով դիմում էին, էսի ոնց դզենք, էնի ոնց փչենք, բան, դες մենք 2018 թվականից մի հատ նախաձեռնություն սարկեցինք, որի անունը Cyber Hub, հա, դες հիշում եք, որ սայթ սարկել վաղուց գիտեի, բան, ասենց ինչ որ այդ ամեն ինչը միացվելա ու մեր թիմում էլի դες լիքը հետաշկիր մարդիկ կան, ասենք մարդ ունենք, որ ամբողջ կյանք CC-ս admin-ա եղել տարբեր տեղերում, իրա նկարը ինտերնետում չեք գտնի։ Հա, մարդ ունենք, ով որ վերջերս մի հատ շատ մեծ ստարտափի IT անվտանգության շեֆն է դարձել, բայց մեզ շարունակում է օգնել, կամ մեր մի ընկերներից մեկը հիմա ստեղ Գերմանիայում է, բայց շարունակում է մեզ հետ համագործակցել, մենք ինչ ենք անում։ Փորձում ենք լրագրողներին, քաղ հասարակությանը, այն նրանց, ովքեր որ չեն կարողանում իրենց թույլ տալ լավ ադմիններ ունենալ ծրագրավորներ, իրենց փորձում են կոգնել IT անվտանգության հետ կապված հարցերում, այդ կոչվումը Cyber Hub, cyberhub.am, որ մտնեք, այդ նախաձեռնությունն է, եւ մենք ինչով ենք զբաղվում, մենք փորձ գնում ենք, օրինակ IT աուդիտներ ենք անում, ռիսկերի գնահատում ենք իրականացնում, կամ եթե իմանում ենք ինչ-որ վնասաբեր ծրագրի մասին, կարողա դնենք այդ ծրագիրը որը բացենք, այն որ ասում եմ, այտենց ռեսուրսները բացենք, սկսենք նայել իրա մեջ, ինչ ա գտած, ինչ ա անում ինքը, այսպիսի գործեր, այսինքն մենք մեկ փորձում ենք ուսումնասիրել խոցելիությունները, որը կարճ ասած այդ pen testing ասած մտուս գալի, եւ նաեւ փորձում ենք ուսումնասիրել վնասաբեր ծրագրերը։ Հիմա երբ որ մենք սկսեցինք դրանով զբաղվել, մենք ճոգեցինք, որ ոչ ոք այդ մասին ոչինչ չգիտի, շատ քիչ մարդիկ կան, որ Հայաստանում դրանով խորացած են։ Իրականում ամերիկյան համալսարանում կա ամբիոն, որ շատ լավ է, պոլիտեխնիկում կան, կամ բայց մարդիկ, ովքեր դրանով Հայաստանում զբաղվում են ու փող են աշխատում, ինչ-որ գործ են անում, ես այդպես համարյա չեմ էլ տեսել։ 1-2 հոգի վերջերս դա լավացել է, բայց ամեն դեպքում շատ ուզում էի մի փոքր խոսել այդ մասին, որ դա շատ կարևոր ոլորտ է ու դա կարևոր բան կա, հա, ասենք մենք այն ինչը որ անում ենք, շատ հաճախ այդպես տեղից, ընդեղից սովորելով, փորձարկելով կամ դիմելով օգնության մասնագետների, այդ մասին գրում ենք Cyber Hub-ում, կարող եք ինչ որ դեպքեր նայել, կոնե պատկերացնեք, թե դա ինչ է իրանից ենթադրում, հա, նույն pen testing-ը, IT audit-ը, ամեն ինչ չի որ կգտնենք, բայց ինչ որ բաներ կա, օրինակ մեր մոտ, ասենք, այսպիսի ինչ որ վերլուծություններից ինֆորմացիաներ կա, եթե մտնեք բլոգ եւ այն նայեք, փորձեք հասկանալ, դա ձեզ ընդհանրապես հետաքրքրում է, թե չէ։ Ես կարծում եմ ամեն դեպքում, որ կա շատ մեծ պահանջ Հայաստանում pen testing-ի ու այդ մասին մեզ ասել է, ցույց է տվել այդ մասին մեզ անցած տարվա տեղի ունեցածը։ Հա, անցած տարվա հաքերային հարձակումները Հայաստանի վրա աննախադեպ էին։ Ես էլ Սամվելներ ինչ որ հոդվածներ ունենք գրած, որ կարող եք փնտրել գտնել, օրինակ EVN report, որ մտնեք, գրեք Արտուր Պապյան կամ գրեք հաքերային հարձակում, բան, այդպես ես պատերազմի օրերի մասին եմ վիճակագրությունը կազմել, ամեն ինչ չի նույնիսկ որ ընդհանուր հրապարակել եմ, որտեղ ինչ-որ բաներ կա, որ երևի լավա, որ այդպես ոչ ոք այդ չի մանա, բայց կարելի է ասել, որ անցած տարի ադրբեջանցիները եւ իրանց այդ համագործակցող, հա, ինչ-որ խմբավորները մեր մոտ համարյա ամեն ինչ կոտրեցին։ Ու դրանից հետո ես շատ սուր զգում եմ այն կարիքը, որ Հայաստանում պետքա լինեն մեծ թվով pen tester-ներ ու վնասաբեր ծրագրերի վերլուծության զբաղվող մարդիկ, որտեղ կամ մենք չունենք այդ տենց մասնագետների, կամ այն քիչ մասնագետներին, ով որ ունենք, իրենք շատ բարձր աշխատավարձով զբաղվում, աշխատում են լավ ընկերություններում եւ կամ դրսի համար են աշխատում։ Ու դրա համար իմ հույսը ծեզանից է դա։ Բայց ինչի մասին եմ ես այդտեղ խոսում, հա, ասենք ուզում եմ էդել մի հատ հասկանանք։ Ինչ է pen testing-ը։ Pen testing-ը դա խոցելիությունների, հա, հայտնաբերելու process-ն է, հա, penetration testing, այսինքն ներթափանցելու փորձարկում։ Դա ոնց որ փորձնական հարձակում է համակարգային համակարգերի վրա, այն հույսով, որ դու ինչ-որ ծակեր կգտնես։ Ընդ որում, ես այնց շատ ծվաղած ձևակերպում եմ ասում, իրականում, եթե դու դա գտար, ասենք փորձում ես exploit-ներ ճարես, մեջ ինչ-որ բան լցնես, ինֆորմացիան վերցնես եւ այն, բայց դե կարևոր զգուշացում կա։
մեր քրեական օրենսգրքով կա լիքը հոդվածներ միջազգային պարտավորություններով Հայաստան ունի որոշակի սահմանափակումներ թե ինչ չի կարելի անել, ինչ կարելի անել եւ այս հոդվածները եթե կարդաք, այս քրեական օրենսգիրքը գտնել հեշտ է, կարող եք դաժե որ ունեք գտնեք։ Այստեղից կարելի է նաեւ զարմանալի բաներ իմանալ, թե փաստորեն այսին չանցագործությունների տիպեր կան, այնց հետաշկիր։ Հիմա pentesting-ի հետ կապված, որ այն օրենքները ցույց տվեցի, տեսեք, շատ կարևոր է հասկանալ, որ կա սպիտակ գլխարկ եւ սև գլխարկ pentester-ը։ Իրականում նաեւ կա մոխրագույն գլխարկ, ոնց որ սովորական հակերության դեպքում եւ այն ինչ որ մենք ենք անում cyber hub-ում, դա սպիտակ գլխարկ կարելի համարել, այսինքն մենք կազմակերպությունների նախապես զգուշացնում ենք, իրանցից հարցնում ենք ինչն են ուզում pentester-ը, հա, իրենք նույնիսկ հատուկ թուղթ են ստորագրում։ Այնտեղ սովորաբար նաև սպիտակ pentesting-ի դեպքում դու իմանում ես, թե ինչի վրա ես քո հարցակումը իրականացնում եւ դա իրական հեշտացնում է։ Այստեղ լիքը վտանգներ կա, որոնց մասին կարող ենք խոսել, այսինքն գնում են կազմակերպություն կամ լրատվամիջոց, ասում են, այ որպիսի ձեզ ադրբեջանցիք չկոտրեն, ուզում եք մենք ձեզ հետ մի հատ փորձնական մեքնայինք ինչ ծակեր կա, ինչ բաստեղեր կա, դրանք տեստավորենք, հետո ցուցակով գրենք տանք ձեր ադմինին, որ ինքը դրանք փակի եւ այն, հա։ Եվ մենք հիմնականում անում ենք ինչ-որ ավտոմատացված բաներ, որովհետեւ ոնց որ պայմանավորվածության շրջանակներում է, որպիսի դրանից դուրս չգանք, հա, ասենք, չգիտեմ, Nessus scanner, Greenbase scanner, հա, բանը OpenVAS-նա, չգիտեմ, եթե WordPress-ով սայթեր ա, VPS-ական ծրագիր կա, դրանով ենք անում ինչ-որ բաներ, տեստավորում ենք այդ դրա միջից հետաքրքիր կարևոր բաները դուրս են գրում, փորձում եք մեկնաբանել, բացատրել, ասենք, չգիտեմ, տեսնում եք ձեր մոտ ինչ-որ հին Apache-ա, ինչ-որ հին web server-ա, չգիտեմ, PHP-ն ցածր ա, plugin կա խոցելի, այդ գրում ենք, ու գրում ենք, որ այ խորհուրդ կտանք, էսի թարմացրեք, էնի փոխեք, PHP-ն բացատրեք, էսի server-ի վրա firewall, այդ sense ինչ-որ բաներ են խոսում։ Կա նաև black hat, հա, penetration testing-ը, որից ես առանձնապես բան չեմ հասկանում, ես լիշտա, այսինքն հարցեր չտակ։ Դա ավելի շատ ոնց որ այն անօրինական մասն է, այն որ քրական օրենք բաների ցույց տալի։ Բայց դա կա, դրա մեջ ամենահետաքրքիրը ի՞նչն է, որ եթե դու չգիտես ինչ համակարգիչների վրա ես հարցակվում, քո մոտ շատ ժամանակ է գնում քո թիրախին ուսումնասիրելու վրա, այսինքն դու սկսում ես նայել ինքով ա, ինչ ացույ ա, ինչ համակարգիչներ կարար դրած լներ, հա, շատ հաճախ OSINT-ս օգտագործում, open source intelligence-ն օգտագործում, այդ կամպանիայի թիրախի մասին շատ բաներ են հավաքում։ Ըստե ի՞նչն է կարևոր իմանալ, ինչեմ ես այս մասին մի քիչ խոսում, հա, որ ասի չնայած չեմ հասկանում, բայց խոսում եմ։ Խնդիրն այն է, որ Հայաստանի մասին լիքի ինֆորմացիա, որ ադրբեջանցիները կոտրել են, բաց դրել են ինտերնետներում, տարբեր տեղերում։ Շատ-շատ ինֆորմացիա, սերվերներ, համակարգեր, կոտրած սքրինշոթեր եւ այլն։ Եվ հասկանալի է, չէ՞, որ դե պետական մի քիչ ծանրաշարժ համակարգ կամ ինչ-որ կայքի իրան չի կարա թույլ տա շատ բան արագ փոխի, այսինքն նույնիսկ եթե այդ հարցակումը վերացրել են, հետո դրել են տեղը, դու արդեն գիտես, թե այդտեղ դրա տակ ինչ է վերջը։ Ասենք, եթե անցած անգամ իմացել էիր, որ այդտեղ ասենք custom գրած ինչ-որ site է, PHP-ով, ասենք հաստատ գիտես, որ վերացրել են, բայց էլի նույն site-ն է։ Եթե տեսել ես, որ ընդ էի չգիտեմ, ինչ-որ CentOS-ա 8-րդ վերսիայի, որ կոտրել են, հիմա գիտես, որ հա, վերակազմեցին դժվար դեն ցարակ սերվերը փոխացել են, հա։ Ճոգում եք ինչ եմ ասում, այսինքն իրականում Հայաստանում շատ-շատ թիրախներ կան, որոնց ադրբեջանցի հակերները կամ black hat-եր արդեն բաց է դրել են, ու եթե pentester ուզում է black hat, ուզում է չորով տնի կոդրի, հետո շանտաժանի, ասի փող դու եսի ինչ արա, ինքը կարա շատ արագ որոնումներ անի հայաստանյան ռեսուրսների, նախկին հարցակումների պատմությունների մասին, ու այդ մասին ոնց որ արդեն իմանա պատրաստված գնա իր հաջորդ հարցակմանը։ Ձեզ շատ եմ արդեն ցանձրացնում, այնց աչքերը կպած մարդ չկա, ափսոս։ Մտածում եմ, եթե վախեցած եք, մի հատ դաշնամուրի վրա դմփսնեմ, նորից հետ կսկսեմ խոսալ։ Okay, pentesting-ի մասին, ոնց որ ասացի, Հայաստանում շատ կա կարիք։ Շատերը նույնիսկ չգիտեն, որ իրանք դրա կարիք ունեն։ Դրա համար կարիք կա, ես որ սկսում եմ աշխատել լրատվամիջոցների կամ ՀԿ-ների հետ, գնում երկար բացատրում եմ, որ այ ձեզ պետքա sense բան, ասենք ասում մեզ ինչին է պետք, ասում որ հիմա մենք ձեր հետ միասին գրենք օրինական սկան անենք, նայենք, փորձարկենք, որ հետո դուք իմանաք, որ sense ինչն է ձեր մոտ թերի, որ հետո ուրիշները ավելի վատով չանեն, հա։ Սկսելու համար ես ինչ-որ հղումներ եմ արել, բայց դե պրեզենտացիայի վրից հղումը դժվար կարանա կլիկ անեք, բացեք, դա համար ասեմ
այս բարերը կարող եք հիշել, ես երևի հետագայում Barcamp-ի կայքում պրեզենտացիան կամ իրահաղումները տեքստային ձևի կտնեմ, բայց ասենք այս OWASP-ի գիրքն է, ինքը թարմացվում է, ես դրել եմ ստաբիլ վերսիան, այսինքն ինքը GitHub-ում կա, որ մի քիչ փոփոխություններով նոր տեքստերա բան, իսկ դա ստաբիլ վերսիան է, գլուխներով բացատրած, ապեն տեստինգն ինչ է, ով է, ինչա ցույց է եւ այն։ Եվ offensive security-ում արդեն լավ փողով է, այնտեղ 1000 դոլարանոց սերտիֆիկացիաներ, կրթական բաներ կան, բայց եթե դուք դա լրջորեն դրա վրա որոշել եք, կարելի է իրանով զբաղվել եւ օրինակ background-ում էլ կարաք կոնկրետ դաժե փորձեք փող աշխատել։ Չեմ կարծում, որ դա հեշտ է ստացվելու։ Իրականում եթե ինչ-որ մեկը մտածում է, որ կարա այս ուրբաթորը սկսի այս գրքերը կարդալ, իսկ եկող շաբաթորը արդեն մի 1000 դոլար փող կպցնի, տենց դուք շատ չարաչար սխալվում եք։ Ինձ թվում է նույնիսկ այդ կուրսերը, սերտիֆիկացիաները կարդալը տենց չի օգնի, որտեվ pen testing անելու համար դու պիտի լավ պատկերացում ունենաս ցանցային արխիտեկտուրա, սերվերներ, կոմպի պրոցեսորը ոնց աշխատում, հա, ասենք բավական շատ հիմնական գիտելիքներ է պետ, որից հետո նոր արդեն անցնես կոնկրետ հարցակումների, ինչ-որ տեխնոլոգիաներ կամ ավտոմատացված սկաներներ, բայց մյուս կողմից ցեզ ասացի, չէ՞, տենց հաճախ դու կարաս պրոստը բավարարվես ավտոմատացված սկաները աշխատացնելուով, ինքը ինչ-որ բաներ գտնի, բայց հետո որպեսզի դա կարանաս մեկնաբանես, բացատրես, դրա արժեքը գնահատես, մեկա քեզ պետքա գալու մի քիչ ավելի հիմնավոր գիտելիքներ։ Նո բաքրաուդը որ սրճտակ ամեն դեպքում կտենակ, այնտեղ 200 դոլարանոց հանձնարարություններ կա, 3000 դոլարանոց կա, այտենց գրավիչ է, որ մի երկու անգամ նայում ես, հետո ասում ես կարելի է սոժե offensive security-ում 1000 դոլար տալ, սերտիֆիկացիան սովորել, կուրսերը, սերտիֆիկացիան հանել ու զբաղվել։ Վնասաբար ծրագրերի վերլուծության հետ կապված իրավիճակը նույնիսկ ավելի բարդ է։ Մեր թիմը մի քանի ծրագրեր է ուսումնասիրել, դրանցից երևի ամնահայտնին այս AC19 հավելվածներ, անցած տարի մարտի վերջ COVID-ի էսենց, որ նոր էր սկսվել, այն որ 15 հոգի հիվանդ կար, բայց սա երկիրը փակած էր արդեն, իսկ այսօր գիտեք 600 հոգի կա, բայց ոչ մեկի վեճը չի ամեն դեպքում, այդ ժամանակ Հայաստանի իշխանությունները որոշեցին մի հատ հավելված սարքեն, որը պետքա որ իբր հարցերի իր պատասխանը ինքը քեզ ասել էր հիվանդես թե չէ։ Հա, այդ հավելվածը մերոնք վրազության այդպես թեթևի մեջ բան էին արել։ Իմացել էին որ իրանցիները տես մի բան ունեն, իրանցիները բարեհամբույր կերպով այդպես կարելի ասել։ Շատ բարի գտնվել տրամադրել էին մերոնց այդ իրանց կոդը, մերոնք մի քիչ թարգմանը փոխել էին, դրել էին կառավարության սայթում, ասում են էսի թույն բանա։ Մենք այդ հավելվածը փորձեցինք, տրեցինք, ասենց բացեցինք, այս դուք տեսնում եք, հա, ինքը ոնց է կոդը բացել ենք, բզբզացել ենք, տեսեք ոնց է ինքը թարգմանած, հա, միացն է string-ներն, հա, չգիտեմ ի՞նչն է, թարգմանեցինք, բացեցինք, նայեցինք ու տեսանք, որ այդ հավելվածը իրականում ինքը նաև այն ինչը որ քեզ չի ասում, դոստուպաստանում լիքը բաների, կարողանում է ինտերնետին կպնի, ինֆորմացիա հաղորդի քո գտնվելու վայրի մասին եւ այլ եւ այլ, այսինքն ինքը այն չի անում, ինչ որ կառավարությունը ասում էր որ անում է։ Այդտենց էլի ենք մենք դեպքեր ունեցել, ու այս ոլորտը մի քիչ ավելի խառն է։ Եթե pen testing-ը գոնե գիտես, որ ասենք ներքին ցանցը լանը պետք է սկանանես, տենաս ինչ սարքեր կա, տենաս որի մեջ է, ասենք port բաց, plug and play-նա բաց, եսի ինչ հետո փորձես դրան կպնես, ստե լրիվ անորոշություն է, որովհետև միլիարդավոր ծրագրեր կան տարբեր նպատակներով ու պետք է հասկանալ այդ ծրագրին ոնց մոտենալ։ Ծրագրերն էլ տարբեր օպերացիոնական համակարգներից տարբեր են, հա, ասենք նույն Windows-ը լա մի բան ոչինչ, ցաղսել բզբզած կլնենք, չէ՞, ասենք մարդկա որ գնացելա սիստեմ 32 պատկի միջից իշկա ջնջելա, չէ՞։ Չկա։ Հեչ խոր չեմ տա, բայց այտենց ես իմ, ռազ որ հիշատակել եմ, կարակ մի անգամ այտենց գցելու կոմպլնի փորձեք, այնքան selector-ն ու delete, հետո տենանք ինչ կլինի։ Ասածս ի՞նչ էր։ Այս դեպքում դու պետք է նախ փորձես հասկանաս ծրագրի ինչա հայտարարում, որ ինքը անում է, հետո փորձես հասկանաս արդյոք ինքը դրանից տարբերվող ինչ-որ վարքագիծ ունի։ Դու կարող ես այդ ծրագիրը, օրինակ ես փորձում եմ օգտագործել, մի հատ տեստվի հեռախոսներ ունեմ, iPhone, Android, դրա մեջ գցել, տակ կպցնել Wi-Fi, Wi-Fi սկաների մեջ տամփանել, TCP-ն տեսնել ինքը ինչ պորտերի է կպնում, ինչ տրաֆիկ է ուղարկում, հետո նայել արդյոք ինքը ասելա որ տես բան անում է թե չէ։
հետո մտնել, փորձել կոդը իրա բացել, reverse engineering-ի տարբեր ծրագրեր կան, օրինակ AIDA-ն ու տենց, հա, բացել ռեսուրսները իրա միջին նայել, տեսնել կարելի Linux-ում շատ լավ տես բան կա, որ պրոստը ասել տնում Android-ը, փորը թափում, բացում ռեսուրսները եւ բաժանում, դու կարաս իրա միջից տեսնաս ինչ string-ներ կան եւ այն եւ այն։ Այտենց շատ հավես կուրս կա ստեղ, եթե անգլերենից լավ եք, malwareunicorn.org։ Այս կուրսը շատ-շատ խորհուրդ կտա մասնել այն մարդկանց, ում հետաշխրում է այս ոլորտը։ Այնտեղ պատրաստի նայեք վիրտուալ մեքենաներ կան նույնիսկ, վիրտուալ բոքսի վրա նստացնում եք, ասենք, մի հատ Linux-ը եք սարքում իրանից քաշած իմիջով, մի հատ էլ իրանից քաշած իմիջով Windows-ը եք սարքում, Windows-ի մեջ վիրուսը գցում եք, հետո Linux-ի միջից նայում եք այդ վիրուսը իրան ոնց է պահում, ինչ է անում։ Տենց ինչ որ մանրամասն կուրսերը շատ լավ բացատրած, ես էլ այն ուղղությունն է, որով կարաք սկսեք։ Հիմա այս ուղությամբ, քանի որ մարդիկ քիչ են, նաև շատ քիչ կա ինֆորմացիա, թե այս ոնց կարելի է փող աշխատել։ Եթե pentesting-ը գոնե ես ձեզ ինչ-որ բան եի գցե, ստե սովորաբար լինում ավելի շատ կամպանիաներ իրաց մոտ ինչ-որ վիրուս են, կրիպտովիրուս են գտել, ինչ-որ անհասկանալի բան են գտել իրաց սերվերի վրա սկանեն, այ ես ինչ PHP են գտե, իրաց մարտապետքով հասկանա դրանից, կարողա դիմեն, ասեն հլա մի հատ կարակ վերելուցեք։ Ու սովորաբար այս վերելուցությունների ամենամեծ խնդիրը նույնիսկ այդ տեխնիկական մասը չէ, այսինքն եթե դու քո միջավայրը սարքեցիր, որ ստես տենց կոմպաստ, այդ մի հատ Windows-ա, ստեղ Android-ի ինչ-որ էմուլատորա միջից աշխատացում նայում ես, այդ ջանդամ, այդ կարելի անել, այդ տեխնիկական բան մենք հասկանում ենք։ Ավելի խնդիրը դա սիրուն բացատրած գրելն է, հա, վերելուցելը ու ապացուցած, այսինքն ամենքի խոսքը ապացուցելով, եթե ասենք որ այս ծրագիրը վնասաբեր է, ինքը sense վնաս է տալի, պետք է փաստեր հայտնաբերես կոդի միջից, ծրագրի վարքագծից, հա, դրսի իր շոշափելուց, ու այդ ամեն ինչը մանրամասն նկարագրես, որ այ այս ծրագիրը, կոդի էսի շտողը, այ sense ֆունկցիա ինքը toast to pause-ում էսի սպանի, sense տեքստա գրում, ու այդ տեքստը հետո չգիտեմ ինչ ա լինելու։ Եթե այդ գրելը չկարողանաս, ոնց որ սաղ արած աշխատանքը լցվում է ջուրը։ Եվ էլի այս ուղությամբ էլ այս տարի մի քիչ քչացել է, բայց անցած տարի, նախանցած տարի շատ հաճախ Հայաստանում լինում էր, որ մեզ հետ կապվում էին, ասում էին մեր մոտ կրիպտովիրուս է անգել, կամ ինչ-որ վիրուս է անգել, տեսեք ինչ է, կամ ինչ-որ WordPress blog է, կոտրում էին մեջը shell-եր էին լցնում, այդ shell-ն էլ նույն ինքը malware research-ի առարկա է։ Բացես, գտնես, ով է գրել, ոնց է, ինչ IP-ների է կպնում, այդ IP-ները ուսումնասիրել, տեսնել որտեղից է այդ հարցակումը, ու սենց ինչ-որ պատմություններ։ Այս ամեն ինչն էի ուզում ես հիմնականում պատմել, ստեղ էլ ավելացնելու շատ բան էլ չկա, ես շատ ուրախ կլեմ, եթե հարցեր ունենաք, եթե չունենաք, այն կողքի սենյակում էլ պրեզենտացիա կա, համեցեք, կարանք դեն շփվենք։ Հարց կա։ Չկա, չէ։ Իո, կո։ Փո։ Համեցեք, այ վերևի աղջիկը, հետո դուք սպիտակ սարուժքը։ Նայեք, իրականում մեր մասնագետները, մենք ունենք մասնագետներ ու իրանք աշխատում են, հա։ Այդ խոսքը հիմնավորելու համար սա տեսագրվում է, շատ բան չասեմ, բայց ասեմ, օրինակ պատերազմի օրերին խմբեր կային ստեղծված, եւ մեր մասնագետները ինչ որ տեղերում հավաքվում, կոորդինացված ինչ որ գործեր անում էին ու հետաքրքիր բաներ անում էին։ Ամեն ինչը չի նույնիսկ որ հրապարակման ենթակա է։ Եվ ես նույնիսկ ինքս ամեն ինչը չէ որ գիտեմ, որովհետև այդ օրին իմ հանձնարարությունը կոնկրետ, այսինքն ես ինքս ինձ խնդրի դրել կայքեր պաշտպանելը, հա, բայց ես գիտեմ, որ կային նաև հարցակողական ինչ-որ գործողություններ անողներ, այդ մեկ։ Երկրորդ էնա, որ մեր մասնագետները Հայաստանում IT ոլորտի մասնագետների սուր պակաս կա, այս pentesting-ն էլ malware testing-ն էլ, դա մեծ գիտելի, դու ինքը ենթադրում ես շատ ընդհանուր նաև գիտելիքներ, հա, այսինքն համակարգերի տիրապետել, չգիտեմ, հասկանալ կոդերի տարբեր տեսակի կոդեր կարդալ, հասկանալ այս ամեն ինչ, ու այդ տիպի մարդիկ sense tenants արդեն մի շոր լավտեղ, լավ գորոջիկով աշխատում են։ Շատ հաճախ ցավոք սրտի outsourcing-ի վրա։ Եվ մեր մոտ խնդրեմը առաջանում հիմնականում որտեղ՝ պետական սեկտորում եւ լրատվամիջոցներում, որովհետեւ նրանք չեն կարա երբեք մրցակցեն ֆինանսական առումով, հա, վճարեն այդպես որակյալ մասնագետինես թիվ, որպեսզի ինքը, չգիտեմ, իր outsourcing-ը կամ իր IT կամպանիան իր լավրոճիկը թողի, կա պետական գերատեսչությունում 150,000 դրամով աշխատի։ Այս մեր նախաձեռնություն, որի մասին պատմում եմ, Cyber Hub, հենց իմաստը դրանից է, շատ լրատվամիջոցներ նույնիսկ IT մասնագետ չունեն մշտական, կամ webmaster չունեն, սայթը պատվիրում են,
գցում են տեղ ու մտածում են որ այդ սայտին պետք է խոտան ջուր լցեն դեմը ինքը իր համար ապրի աճի բազմար այտենց չի լում այդ անդերին պետք է անդա թարմացնել հետևել եւ այն դա համար լուծումները երևի այդ է կամ ստեղծել ինչ որ սուբսիդիզացիայի մեխանիզմ կամ ունենալ ինչ որ գուցե պետություն օրինակ որ ստանդարտներ սահմանի որ գերատեսչությունը պետք է այս ստանդարտներին համապատասխանի լրատվամիջոցը սրան կամ չգիտեմ սուպերմարկետների խանութը կամ կամերաները Երևանում տնում այս չափանիշներով պետք է աշխատի տատանսես պետք է պավի գուցե 10 տիպի որ ստիպված գոնե ռեսուրս ուղեն այդ ուղությամբ ու գտնեն մասնագետներին ներգրավեն այս ոլորտը որտեվ ասել որ մասնագետ չկա սուտա մեր մոտ լավ էլ մասնագետներ կան այնպես չի որ պետք է հա իրանց ստեղծել նաև պետք է միջավայր ստեղծել համայնք ստեղծել հիմա օրինակ ես այդպես որ խոսում եմ փորձեմ իմանալ որ կան արդյոք մարդիկ ովքեր հետաքրքրված են իրանց փորձեմ կապեմ ինչ որ բաների ռեսուրսներ հետ բզբզեն հետո եկուս գուցե նոր ինչ որ մասնագետներ կծլեն էլի տենց ամենահաճախ հանդիպող նայեք ես չգիտեմ սենց իրականում կարամ ասեմ որտեղ նայեք հա օրինակ կարակ ովասպ 10 top 10 vulnerabilities գրեք Google-ում գտնեք որտեղ իրանք փոփոխվող են մենք ունենք որոշակի վիճակագրություն որ հավաքում ենք Հայաստանից հա այսինքն դա նշանակում է որ մեր մոտ կուտակվում է հարցակումներ որոնք վերաբերում են լրատվամիջոցներին ժուռնալիստերին ակտիվիստերին սենց այդ ոլորտում ամնահաճախ հանդիպողը տարիներով փոխվում է ունենք զեկույց հրապարակված անցած տարվա կտրվածքով եւ նախանցած տարվա օրինակ նախանցած տարի ավելի շատ լինում էր կայքեր կոտրելու դեպքեր անցած տարի ավելի շատ ֆիշինգներ էր այս տարի ֆիշինգ կրիպտովիրուսները ու սոցիալ account-ները տանելը եթե մենակ վեբսայթերից խոսենք վեբսայթերը երկու բանա շատ լինում կամ ինչ որ կոտրված plugin-երում backdoor են ունենում կամ խոցելիա կոտրում են մեջ ինչ-որ շելեր են գցում, հետո սկսում են վրեն կամ վիրուսն ստեցնել, կամ ֆիշինգային էջեր են լցում, օգտագործում են, կամ, չգիտեմ, փորձում են մեջը mining գցել ինչ-որ, հա, mining են աշխատացնում, այդ ենք շատ տեսնում, հատկապես WordPress site-երի հետ, եւ մեկ էլ շատ ենք տեսնում DDoS հարձակումներ, բայց այդ էլի անցած տարի, նախանցած տարի շատ ավելի շատ էր, քան այս տարի վերջի երկու շաբաթում ինչ-որ նոր ակտիվացում կա, էլի DDoS հարձակումներ մի քանի տեղ հայտնվել են, մենք դեռ չգիտենք նույնիսկ դա ինչի հետ է կապված, то есть ես հիմա ուսումնասիրում եմ, այնպես կարա պրոստը ճուժոյի դա անկապ բանա կամ անկախության օրվան ընթառաջա ինչ-որ։ Ոնց որ մեր ժամանակը պրծավ, հա, ինչ որ ինձ նշան արեցին Արմեն էլի հարց ունեցող կա քան հարց ունեմ որ չեմ ասում նա ավելի շատ քեզ Ես իրականում շատ խոր հարգանք ունեմ Black Hat-երի նկատմամբ, պետք է սկսենք այնտեղից։ Այստեղ եթե նկարագր իմ գրածը տեսել եք, կճոգեք։ Ես կարծում եմ, որ White Hat-ը ավելի հեշտ է։ Այսինքն դու սովորաբար շատ կոնկրետ գիտես ինչի վրա ես հարցակվում, երբեմն գնում իր այդ պայմանագիրը նույնիսկ կնքում։ Օրինակ մեր ունեցած պայմանագրի ֆորմամ նույնիսկ գրված է, ասենք ձեր սայթը ինչ համակարգ է, ինչ սերվերի վրա է, իսկ եթե դու այդքան բան արդեն գիտես, բավական հեշտ է գոնե իմանաս, ասենք կարդաս, չեմ, Ubuntu-ya 18-ա, ասենք խոսքի հիմա 20-ն է current, 2004-ն է։ Մի հատ ցուցակով նայում ես 18-04-ը, ասենք ինչի նկատմամբ է խոցելի, դա մի հատ փորձարկում ես, այսինքն հեշտանում է։ Համար Black Hat-երը ավելի ծանր աշխատանք են տամ։ Իրանք լիքը data են սկզբում տնում հավաքում, OSINT են անում, իրանց թիրախին ուսումնասիրում են, հա, տենց։ Ու երկու դեպքում էլ միևնույնն է, պետքա բավական հիմնավոր գիտելիքներ ընդհանուր համակարգերից, փոխկապակցվածությունից, որտեվ սա արդեն այնց կոնկրետ մաթեմատիկա չի, գիտություն չի, ասենք 1-ին 2 գումարելով չի, մեկ էլ տեսար կարող է հարցակումների շղթա անկամ ինչ-որ մի խոցելություն ստեղ, մի խոցելություն դեղ իրար հետ թելելով, մեկ էլ վերջում ինչ-որ անսպասելի արդյունքներ ստացվին։
Հա, տենց։ Բայց մեկա, ձեր հարցի մինչև վերջ պատասխանել, իհարկե, ասել չեմ կարողանա, բայց այդ պրոստ ուզում էի, որ շատ հստակ լինի։ Միակ հարցը այն է, որ շատ է խոսում այն մասին, որ սպիտակները ավելի էթիկապես են վարվում։ Ու կա նաև մոխրագույններ, հա, grey hat-երը, օրինակ այդ Notpetya վիրուսներ կարծեմ, դա կանգնացնող հակերը որ կար, ինքը տենց սառը զոնայում է, ինքը շատ մեծ հարցակում աշխարհի դեմ կանգնացրել, բայց ինքը նաև տենց մութ գործերով զբաղվում։ Ու ես դատավոր չեմ, քննիչ չեմ, ինչ-որ մեկին ասեմ, դու լավ ես, դու վատ։ Ինձ գործի տեսական մասով էտ այդ աշխում, որ սյոժե այս տարբերությունները ամեն դեպքում կան իրաց մեջ։ Պրծել ենք, Արմեն ջան, ով է հաջորդ խոսողը։ Հաջորդ խոսողը լանջն է։ Հա, դե։ Okay, դե ինչ-որ մարդ կա, որ հարց ունի, որը սենց կամերայով խոսալու չի, կարանք խոսանք։